Pardanian, opera Ingeliciului, Conservatoria Ida Sarfos. Voftic în tamiasul, ova me martnia, anca nință nu tu parahevor, dăjbuna cune codema menimci, parchit vohor muțian, amestveșa geancet zacheliz. Halvum în mechel, devere halațvum, gigiun hamțac nere, capac nere, hățvum, Hortacul și șahanele pe ea mere că ca la lume. Era nupta de napă ce are pe ce ca lume. E haca o lume. Zerte da mâna caro, ca vice da mâna lume. Tu ce care marca în sochinele, forța ne lume. Ai apres ne lume. Toh am hamar mercere im. Bazum vă vorbuțeam că. Simia induie sietul cu mangiar, e drumă zămnim, goitare rum, așcari bolor, e srața că rum, schiz bân amaini. E oamenai nu, oamenai germam, ori fniari barțunăs, e ches orăt, e sur făcutet, parches, havițianăs, havitenit. Amin. Amin. Bine, dar în zâmbă, de zâmbă, Iskaijan, Tehra Menazur, Khos Koryun Arakelyani, Kadarume, Yerki Hedinaka, Mijazgayin Mrcutneri Idapnegir, Maya Afrikyanu, Navagartsume Mijazgayin Mrcutneri Idapnegir, Liliana Darpinyanu. Thank you.
Սուրակալություն Մայր Աֆրիկյանին։ Սիրելի ներկաներ, մենք այսօր դեռ շատ կհասենք Գոլուն Նարաքելյանի ոսկերով գրված «Տաղեր և տեղեր»։ Կլսենք հրաշալի հասմունքներ նրա գրքերից, այնպես որ մեր շատ հաճելի անհատականներ սպասվում։ Սիրով ուզում եմ խոսքը տրամադրել Հայաստանի Հանրապետության Տրոփների միության նախագահ Էդվարդ Միրզոյանին։ Շատ սիրելի ուրախացանքով Անես Չիկիջյանին տեսնելով, սիրելի բարեկամներ, մարդ մտածում է, եթե բերգերքեր 200-300 օրինակ տպագրվում են ու չի վաճառվում, ուրեմն բոլորս ենք մեղավոր, ինչու, որտեղ քիչ ենք կարդում բոլորով, միշտ մտածում են, եթե բերգերքերը մեր գրողները միայն կարդային, հարկ չէ լինի, ասել թե պոեզիայի ճգնաժամը գոնե Հայաստան, թեպետ աշխարհում է ճգնաժամը։ Այդպիսի ճգնաժամերը հաղթահարելու մի ճանապարհ կա, լավ բանաստեղություն են գրել։ Ինչքան որ ընթերցողն է, ուրեմն գրքերից հեռանում են, կաներ պոետներն են հեռանում իրենց ընթերցողներից։ Հիմա շատ գեղեցիկ առիթ է մեր գորում իգիկ Ադամ Ալոյսին ընդառաջ, որ մարդկային գեղեցիկ լավ ապրումներով մեր ժամանակի դժվարությունները, ծանրությունները, ողբերգական իրադարձությունները, ուրեմն այդ ամենը իրենց հետին են թողել, բանաստեղծական թողել են դարձել և կարծում են շատ լավ բանաստեղություններ են։ Նաև բնաշխարհի հետաքրքիր լավ չափումներ ունի, ինչպես լեռներով է չափում մարդկանց մեծությունը, մեծությունը և ծորերով նաև լեռների մեծությունը։ Հետաքրքիր պարադոքսա նաև գաղափարներով է հագեցած գիրքը։ Սիրելի բարեկամներ, ամբողջ գիրքը նայելիս հետևև աշնանգարնան, տարբեր եղանակներ, տարբեր հոգեբանական գուներանգներ, առողջ լավ հայացք կա գրքում և ուրախալ է, որ գրքում նաև զետեղել է մանկական բանաստեղություններ, որոնք այսօր շատ անհրաժեշտ են մեր երեխաներին, դասագրքերներ վերածվել են դաստիարակչական ապրանքների, հիմա այլ նոր դասագրքեր են հայտնվել, որոնց մեջ չգիտես կամ ալտերնատիվ դասագրքեր, որոնց մեջ չգիտես այդ ինչ գրականությունը զետեղված, այդ երեխեքը ինչ պիտի կարդան, ոնց պիտի կարդան, ինչը հասկանան, դա էլ չես ընդառնում։ Եվ այսպիսի գեղեցիկ մանկական ոտանավորներ են անհրաժեշտ գրքերի, բարի խոսք, լուսավոր խոսք և կարևոր է նաև վերնագիրը, որ ինքը արդարացում է բանաստեղծական իր բովանդակության Ադամ Ալոյսին ընդառաջ։ Գորուն ջան, կարելի ասել 500 տարվա ընկեր ենք ընկել ձորերից, լեռներից, անտառներից և տարբեր արտաքներով եղբայր, և ես միշտ տեսել եմ քո պայծառ կեցվածքը, բարի կեցվածքը մարդկանց, ամենին, ցանկանում եմ, որ այդ ոգին պահպանես նոր գրքերի համար և մեր ժողովուրդ ուրախանա հետաքրքիր լավ բանաստեղություններ ընթերցելով։ Աջողություն սիրելի բարեկամներ, գոնե այսպիսի շնորհանդեսներից հետո գնանք և գիրք կարդանք։ Աջողություն բոլորին։ Խոսք Գորյուն Նարաքելյանին կատարում է երաժշտության հեղինակ Արմինե Հայրապետյանը։ Որոշ կատարումներ պատասխանյութով է, թե կենդանի կատարում։ Պեսանյութով, որոշ կատարումներ, որոնց կատարողները այսօր չեն կարողացել հարգելի պատճառով ներկա լինել, կդիմենք և կսկսենք Պեսանյութի միջոցով։